Յուտյուբյան հունիսի 20-ին հայտնի է, որ արտահերտ ընտրություններ համապետական պետք է տեղի ունենան։ Դուք ինչ եք կարծում այս ընտրություններին, քանի բևեռ է լինելու։ Մինչև այս խոսում էր, որ երկու բևեռ է լինելու՝ Փաշինյան, Քոչարյան, հետո պարզ դարձավ, որ հանրապետականը Վանեցյանի ուժի հետ միասին դաշինքով է մասնակցելու։ Ըստ ձեզ ինչ բևեռներ են լինելու եւ ընդհանուր առմամբ որ ուժեր ավելի շատ շանսեր ունեն ընտրությունների։ Ես կարծում եմ, որ կանխագուշակումներ անելու կարիք ընդհանրապես չկա, նախ մինչև ընտրությունները, մինչև ընտրությունների օրը դեռ բազմաթիվ ջրեր կպարզվեն, բազմաթիվ բացահայտումներ կլինեն, տարբեր անակնկալներ հնարավոր է լինեն, այնպես որ բևեռների բաժանելու կարիք չկա։ Եկեք նայենք, որ ուժեր են մասնակցում են ընտրությունների, ժողովուրդը կընտրի, ամեն դեպքում բազմիցս ասել եմ եւ հիմա էլ պիտի հավաստիացնեմ եւս մեկ անգամ, որ մեր քաղաքական թիմը այնուամենայնիվ ամեն ինչ անելու է, որ անկախ արդյունքներից, անկախ նրանից այդ արդյունքները մեզ համար գոյացուցիչ կլինեն թե ոչ, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ ժողովրդի ընտրությունը հաստատվի, այսինքն ում որ կընտրի ժողովրդի իշխանություն, մենք ամեն ինչով կնպաստենք, որ հենց նրանք էլ կան իշխանություն։ Լսեք, ձեր ուժի ղեկավարը քաղաքական, ինչպես նաև այլ ներկայացուցիչներ իշխանության ասում էին, որ եթե մենք չլինենք նախկիններն են գալու։ Եվ չեք կարծում, որ հենց ձեր ուժի իշխանության անդամներն են իրենք բաժանել երկու հատվածի, այսինքն նախկիններ ներկաներ, եւ ըստ էության ինչ որտեղ նաև, այսպես ասած, հանրությանը վախեցրել, որ տեսեք, եթե մենք չլինենք նախկիններն են լինելու իշխանության հետ են գալու։ Ու այնուամենայնիվ դրա մեջ կա ճշմարտություն, այսինքն հիմա եթե մենք այսպես վերացարկվենք զուտ հարց պատասխան թեմայից, իսկ ինչ եք կարծում, եթե մենք չլինենք Արման Բաբաջանյանի կուսակցությունն է գալու իշխանության, թե որևիցե նոր հայտնված բավականին հետաքրքիր մի քաղաքական ուժ, իհարկե ընտրությունը ճշմարտությանը պետք է բարձ աչքերով նայել, այո, մեծ մասամբ իշխանության համար պայքարը գնում է ներկա եւ նախկին իշխանությունների միջեւ, բայց այստեղ նաեւ շատ կարեւոր է, օրինակ ինձ համար, թե ինչ ուժեր են հայտնվելու ազգային ժողովում։ Այսա շատ-շատ կարեւոր է եւ ես շատ կուզենայի, որ այն թարմ քաղաքական ուժերը այդ բավականին հետաքրքիր մտածելակերպով, ինտելեկտուալ մեծ պաշարով անպայման հայտնվեին ազգային ժողովում եւ դրանից կշահեին բոլորը՝ եւ իշխանությունը, եւ ընդդիմությունը, եւ նաեւ հասարակությունը։ Իսկ Բադալյան, դուք ինքներդ լինելու եք արդյոք նախընտրական ցուցակում հաջորդ։ Նախընտրական ցուցակի մասին ոչ միայն ես, այլև որևիցե մեկը չունի տեղեկություն, այսինքն պատկերացում չունեմ ես նույնիսկ մոտավորապես, թե ով է լինելու ցուցակում եւ ով չի լինելու, բայց այնուամենայնիվ նախընտրական աշխատանքներին բոլորս մասնակցում ենք մեծ ոգևորությամբ առաջին հերթին, որպեսի մեր այդ սկզբունքային հարցերը, առանցքային խնդիրները մեր քաղաքականության կարողանանք իրականություն դարձնել տվյալ պահին, ամենակարևորը դա ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններն են։ Սա ավելի կարևոր խնդիր է, քան ցուցակում, որևիցե մեկը կհայտնվի թե ոչ։ Ցանկություն ունեք շարունակելու, այսինքն։ Եթե իմ անունը լինի ցուցակում, այնուամենայնիվ դեմ չեմ լինի։ Քին Բադալյան, ինչ եք կարծում, դուք ինքներդ պարբերաբար քննադատություն եք հնչեցնում, խոսում եք տարբեր խնդիրների մասին, որ առկա են այս իշխանության օրոք, ինչ եք կարծում, հանրությունը այդ ամենը հասկացավ, ընկալեց, այսինքն ներելու խնդիր կա թե ոչ, եւ արդյոք ներել է հանրությունը թույլ տրված սխալների համար եւ այն խոստումները, որոնք այդպես էլ չկատարվեցին 3 տարվա ընթացքում։ Գիտեք, խնդիրն այն է, որ խոստումները չկատարվեցին, այսինքն մենք արդեն խոսում ենք որպես կայացած փաստ։ Մենք չունեցանք այդ 5 տարի ժամանակը, որի ընթացքում դու խոստում ես տալիս եւ պարտավորվում ես 5 տարվա ընթացքում կատարել այդ խոստումները, այնուամենայնիվ անցել է 2.5 տարի։ Դա մեկ, երկրորդը, այդ 2.5 տարուց դուք պիտի հանեք կորոնավիրուսը, որը անկանխատեսելի էր ամբողջ աշխարհի համար, այսինքն միայն Հայաստանը չի դրանից տուժել եւ բոլոր գործերը ետ են ընկել, ամբողջ աշխարհում է դա խնդիր առաջացրել։ Պրակտիկորեն 1 տարվա ընթացքում բոլոր խոստումները իրականություն դարձնել, եթե ինչ որ մեկը կարծում է, որ դա իրատեսական է, այստեղ կարծում եմ, որ ես ավելացնելու ոչինչ չեմ ունենա, որտեղ ես շարունակում եմ հավատալ, որ այն ժամանակահատվածի համար, ինչ որ մենք նախանշել էինք բոլոր խոստումները, եթե ոչ բոլորը, ապա դրանց մեծամասնությունը անպայման դարձնելու էինք իրականություն։ Եվ բնականաբար այդ բոլոր խնդիրները, որոնք չլուծված են, տեղափոխվելու են, եթե այնպես ստացվի, որ մենք վերընտրվենք ազգային ժողովում, տեղափոխվելու են արդեն հաջորդ փուլ,
Եվ բացի այդ այլ հարցեր կան, որ ընկալումները շատ տարբեր են, օրինակ նույն դատական համակարգի վերաբերյալ, երբ մարդիկ անընդհատ քննադատում են եւ ասում են, որ դուք ուժեղ չեք, քիչ առաջ են լսեցիք պարոն Բաբաջանյանի ելույթը եւ ձեր թուլության պատճառով մենք ունենք այս խնդիրները, իրականում ես այդպես չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ որոշ ժամանակ անց դուք կտեսնեք մեր ուժը։ Շնորհակալ եմ։